Ջան, աշխատի դասից չբացակայեցա, թե չէ տեղի վրա աչք ունեցողներն անմիջապես նստում են։ Դա չեմ ասում, որ կողքին էլ դեմ չի լինում։ Դու գժվելիս հարի։ Լիլո, ես ինչ ես անում, ուր ես հասել դու։ Լուս, ինչ եմ անում, ճիշտ եմ ասում, վատ է, դու քո մասին մտածի։ Լուս, ինչ եմ անում ես։ Ինչ ես անում, լովին սիրում ես, լովի մասին մտածում ես, բայց գևի հետ ման ես գալիս։ Ես էլ ամեն ինչն անում եմ, որ Լևոնին մոռանայի, բայց դու հիմա տեսնում ես, որ ես Գևորգի հետ դիստանցիայով եմ շփվում։ Լիլո, մի խոսքով ուրիշի աչքի փուշը տեսնելու փոխարեն քո աչքի գերանը հանի դու։ Լուս, դու նենց մի անգամից փոխվեցիր։ Ինչ ես եկել։ Ուզում եմ խոսել հետդ։ Մենք խոսելու բան չունենք, ու շատ վաղուց արդեն։ Նույնիսկ չես էլ ուզում հարցնել, չէ՞ թե ոնց է երեխա։ Ինձ դա չի հետաքրքրում։ Հենց հետ այլ իսխան։ Ես դա ինչ ես ուզում։ Ինձ թվում է, որ դու քո կյանքը արդեն դասավորել ես ու իմ մասին մոռացել։ Կարո՞ղ է Գեր համար զզվել է քեզանից, որ արդեն դուրս է շպրտանում։ Սխալվում է, Սարմա։ Ես ու Գեղամը միասին շատ լավ ենք։ Ասեմ ավելին, որ Գեղամը ավելի շատ է իմ երեխայի մասին մտածում, քան սեփական հայրը։ Շատ լավ, հիանալի է, հայրս գտել։ Հայր չեմ գտել։ Ուղղակի այդ մարդը չափից շատ խղճող է, ոչ թե ոմանց նման։ Լիզա։ Ես առաջարկ ունեմ։ Դու ինձ առաջարկ, հետաքրքիր է։ Ասաց թե նենց այդ երեխան քեզ ոչ հետաքրքրել է, ոչ էլ կհետաքրքրի, չէ՞։ Բրավո, բրավո։ Մի քանի ամիս անցավ և դա դու հասկացար։ Պատկերացրու։ Դրա համար ես ուզում եմ, որ դու ինձ համար բնակարան գնես իմ անունը։ Ու ես ու երեխան մորանանք քո մասը։ Էլ ինչ անեմ։ Մի ծիծաղիր։ Իսկ Գեղամը տեղյակ է նրա մասին։ Ես չեմ կարծում, որ բարտադիր է Գեղամը տեղյակ լինի դրա մասին, Արմեն։ Ես եմ այդ շատ լուրջ հարց ունեմ, դու կարող ես ապուշի տեղ ես դրել։ Պատկերացրու չէ։ Փորձվեիր։ If I lay here, if I just lay here.
Du? Ich bin hier, Salman. Du bist der Prinzessin. Sag ich. Schnell mal kommen. Հետա քրքիրը ոնց իմացար, որ էստեղ եմ։ Իսկ դա շատ կարևոր է։ Ինձ համար հա։ Լավ կլինի նման մանուկների վրա չկենտրոնանաս, ավելի լուրջ հարցեր կան։ Որոնք են այդ հարցերը։ Դե օրինակ, թե դու ինչու ես այստեղ հայտնվել։ Իսկ երկրորդը։ Երկրորդն էլ այն, որ ինչ անես, որ շուտ ապաքինես։ Ես արդեն լավ եմ։ Լավ ես, հա՞։ Հա։ Արդեն այդպես, թե քեզ քո փողոցային կյանքը ուր հասցրեց։ Ուր հասցրեց։ Հիվանդանոց։ Իսկ այնտեղ մարդ կա, որ հիվանդանոց չի ընկել։ Դե բոլորն էլ հիվանդանում են։ Ու հայտնվում են հիվանդանոցում, հա։ Բայց եզակի դեպքեր են լինում, երբ մարդ ծեծկրտուքի պատճառով այստեղ հայտնվում։ Ես էլի կապար, հա։ Չէ, արդյոք։ Ես չեմ ուզում քեզ նեղացնել կամ ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ բան ակնարկել։ Ես միանգամից քեզ ուզում եմ պարզ ուղիղ հարց տալ։ Դու հասկանում ես ուր է տանում քեզ այս ճանապարհը։ Չէ։ Չեմ հասկանում։ Իսկ ես թվում որ լավ էլ հասկանում ես ու լավ էլ գիտես։ Ուղղակի պատասխանը քեզ դուր չի գալիս։ Ասում դուր չի գալիս։ Դու կարող ես փոխել արդյոք։ Ամեն մարդու ճակատագիրը ձեռքում է։ Չեշտ ես ասում։ Հեշտ եմ ասում, որովհետև դու այդքան էլ դժվար չի։ Դժվար։ Դե ամեն դեպքում նմանատիպ կյանքով ապրելուց հաստատ դժվար չի արդյոք։ Դու վտանգավոր կյանք ես վարում արդյոք։ Ինչ եմ անում, ես հարվածը քեզ ինչի կհասցներ։ Շատ շատ մեռն է էլի։ Իսկ եթե անդամալուց դառնար։ Այդ ժամանակ էլ ես ինձ կսպանեի։ Արդյոք չեմ հասկանում, իսկ կյանքը քեզ համար ընդհանրապես արժեք չունի։ Չէ։ Իմ համար արժեք չունի։ Անիմաստ։ Ինչ։ Ես թվում է բոլոր մարդկանց կյանքը այդքան իմաստավորված է, հա՞։ Այդ մենք ենք, մենք, որ մեր կյանքին իմաստ ենք տալիս, ու դու կարող ես։ Ես ուզում եմ քեզ մի բան առաջարկել։ Պարզ է։ Վիլ ջան, ես վերջնական որոշեցի ստեղ նստես։ Տղեկ, մեկնում եք այդ Միլենայի տեղը նստեք, էլի։ Ես կնստեմ։ Մերսի։ Դեռ չգնաց հասա դորսին։ Ինչ ա կատարվում նա։ Ռուսաստանից եկած տղան վրա է ազդում։ Կարող է դից դեղ իր ամայրը Ռուսաստանն է։ Ինչ ա եղել նա։ Պահելած է նայ։ Հերիք չէ կնես Միլենային ա նայում անդադար։ Քիչ ոմանում ես ատրան։ Հանգստացի լով ճան, դա ասեց է տենչ, որ պետնակ խոսանք իր այդ։ Սրուտ չգիտի, որ իմ հետա ինչի ատենց կպած նայում։ Դե մի նորա եք է դու է վայ, արի։ Արի։ Արդ, արի գնանք էլ։ Բայց ֆիզիկա է։ Այն ինչ անենք, որ ֆիզիկա է, ես դրա հավեսը չունեմ։ Հա մեր գործերը մեզ են սպասում, մեր կլետները մեզ են սպասում, Ahora chiste eso, ¿eh?